Nesse gidiyor. Ama yeni bir dersim yok. Hoş arkadaşlarla tartışalım. Baykar ile ընդրակաշարքների բաժանման դեպքում, ընդրակաշարքների համար, և նույնիսկ մենք գնացել ենք ընտրական շտաբեր հանրապետական կուսակցության, որտեղից և ձեռք ենք բերել ապացույցներ, որ փաստացի հանրապետական կուսակցությունը բաժանում են ընտրական շտաբեր։ Սերժ Սարգսյանը, որպես երկրի նախագահ, պարտավոր է սահմանադրությամբ ապահովել ընտրական պրոցեսների ազատ և արդար ընթացքը, թափանցիկությունը, որը նա չի արել փաստացի։ Այսինքն, մեր քայլը ուղղված էր հենց կոնկրետ այս երկրի ղեկավարի ի պարտականությունների չկատարման դեմ սա ակցիա էր։ Ես կուզեմ նաև հավելեմ, որ անկախ ամեն ինչից, անկախ այս պրոցեսներից քաղաքական, դեռևս մարդի մեկի դեպքերը ոչ մեկ չի մոռացել։ Եվ դեռևս ոչ մեկ չի մոռացել, թե ինչ գործընթացների արդյունքում է Սերժ Սարգսյանը եկել իշխանության։ Եվ կարծում եմ, որ սա նույնպես որոշ չափով ունեցել է ազդեցություն երկրորդ ակցիայի վրա։ Շատ լավ, երբ դրա ամանական հաջորդ հարցը շրջուտով գումարվում է այդ Երևանի լավականու առաջին միստը, մոտովոր ես չէ առախատես։ Ինչպիսին է ձեզ ներկանում ձեր ապատարվորություն են ձյունը, այսինքը ժառանակերույթ դեմաշային այս ձեռագիրը, նման բա։ Մենք գործել ենք ենպես, որքանով մեզ ձուլ է տալիս օրենքը և ինչ պարտականություններ և լիազորություններ ունենք։ Կլինի դա դեմարշային, դա իրավիճակը ցույց կտա, կլինի դա համագործակցային, դա նույնպես իրավիճակը ցույց կտա, և քաղաքական այս պահին մեծամասնության գործողությունից դա առողջությունից կախված։ Այն ինչ որ մենք անել ենք, շատ հստակ է հավաքանյուն, մենք առավելագույնս վերահսկել ենք քաղաքային իշխանությունների գործունեությունը, այլևս որևէ դրամ, որևէ լուծումը առանց վերահսկողության չի ծախսվելու։ Եվ ցանկացած խախտում, ցանկացած ապօրինություն, հաշվետվողականության հետ կապված ինչ-որ ծածուկ գործողություններ և մնացրանից փոխող բոլոր հետևանքները հանրայնացվում են և մենք փորձելու ենք առավելագույնս, նաև ունենալով հանրային աջակցություն ու ճնշում գործադրել քաղաքային իշխանությունների վրա, որպեսզի առավել արդյունավետ դարձնենք Երևանի կառավարումը։ Իհարկե 14 մանդատը 46-ի դիմաց մեծ տարբերություն է, բայց մենք կարծում ենք, որ այն որակով, որ այսօր ունենք մեր ավականում և մեր համբավությունում, թույլ է տալիս մեզ կարծելու, որ մենք կարող ենք լուրջ հաջողություններ ստեղծել։ Ֆրակցիայում ընդգրկված են մարդիկ, ովքեր քաջականում են քաղաքի խնդիրներին, ֆրակցիայում ընդգրկված են անդամներ, որոնք եղել են տարբեր նախաձեռնություններում, կապված թե քաղաքի խնդիրների հետ, թե առհասարակ Հայաստան Հանրապետությունում մեծ խնդիրներ առաջացնող հարցերի հետ, և այս այն հետևողական աշխատանքները իրականացնելու են նախաձեռնություններում կլինի նաև ավականյան։ Մենք այստեղ ունենք թե այսպես այս նախաձեռնությունների անդամների, թե երիտասարդության և թե բավականին փորձառու ավականու անդամների, մասնավորապես Անահիտ Բաշյանի այս փորձի համադրությունը, և մենք կարծում ենք, որ այստեղ կհաջողեն։ Մի բան հստակ է, քաղաքային իշխանությունները լինել են շատ լուրջ վերահսկողության տակ ֆրակցիայի կողմից։ Մենք ցավում ենք, որ նախորդ ավականիում նույնիսկ 6 հոգով բարև Երևան ֆրակցիան կարող էր լուրջ վերահսկողություն իրականացնել, որը չի իրականացվել։ Մենք կարծում ենք, որ 14 հոգանոց ֆրակցիան կարող է ֆունկցիան ավագույնս իրականացնել և լուրջ հակակշիռ ներկայացնել գործող քաղաքային իշխանությունների։ Ի վերջո, մենք չենք պատրաստվում միշտ մնալ դիմություն, նաև գործել ենք կենտրոնաբանությամբ, որ առաջիկա ընտրություններում 5 տարի հետո մենք պատրաստվում ենք գալ իշխանության։ Իսկ իշխանության գալու համար մենք շատ հստակ մեր ավականում ֆրակցիա պետք է ցույց տա, որ ռեալ այլ ընտրանք է, ունի հստակ ծրագրեր, կարողանում է վերահսկողություն իրականացնել, քաջատեղ է քաղաքին։
տիպերի եւ պատրաստ է ստանալ չփորձում։ Սա մենք ավականին պետք է հստակ ցույց տանք։ Շատ լավ, իսկ համագործակցությունը